ավելի քան 50 կոնկրետ գործողություն, սկսած որակի զգողությունից մինչև հարկային արտոնություններ։ Արդյունքում կբարելավի գործարար միջավայրը։ Նոր աշխատատեղեր ստեղծող ընկերությունները կազատվեն շահութահարկից, նոր աշխատակիցներին վճարվող աշխատավարձի չափով։ Առաջիկա շաբաթներին արդեն պատրաստ կլինենք այս արտոնությանը, նոր արտոնությանը ընթացք տալու։ Նախարարն ասում է, կստեղծվեն նոր աշխատատեղեր, ստվերից դուրս կբերեն թաքնված աշխատողներին։ Այս տարի ծրագիրը բյուջեի վրա թանկ չի նստի, արդյունավետությունը կգնահատեն ավելի ուշ։ Եվրոպական շուկա ձգտող հայ գործարարը պետք է եվրոպական որակի արտադրանք տա։ Սկիզբ ենք ունենում մի նոր մեծ գործընթացի, եվրոպական չափանիշների համապատասխան որակի վերահսկողության համակարգի ձևավորմանը։ Տեխնիկական կանոնակարգերը կմշակվեն ու կկիրառվեն նախ մանկական խաղալիքների համար։ Գործարանների միջոցներն ու ժամանակը խնայելու համար մի նորություն էլ առաջարկվում է հավաստագրման ոլորտում։ Ընթացակարգ ենք սահմանել, որի համապատասխան հեղինակավոր միջազգային հավաստագրերը միակողմանի կճանաչվեն Հայաստանի Հանրապետությունում։ Տիգրան Դավթյանը վստահեցնում է, որ կանշային աղյուսակներում Հայաստանի դիրքը բարձրացնելն ինքնանպատակ չէ, կարևոր է, որ հայ գործարարի համար միջավայրն իսկապես բարելավվի։ Օֆելիա Կամավոսյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։